ինչու ընտրել հենց էլեկտրական մեքենա, ոչ թե սովորական բենզինային շարժիչով մեքենա։ Առաջին հերթին խնայողությունը իմ օրինակով կարող եմ բերել, ընդամենը 20,000 դրամ եմ վճարում հոսանքի գումար, դա այն իմ ամսական լիցքավորման չափն է, որը որ ես այդքան վարում եմ, էլի։ Իսկ բենզինի պարագայում երևի գաղտնիք չի, որ առնվազն 70, 80, 100 հազար դրամ ամսական վճարում են։ Եթե այս տարվա մասին ենք խոսում, այս տարի մենք ունենք տենց մեծ արտոնություններ, այս տարի Հայաստան ներմուծող էլեկտրական մեքենաները ազատված են եւ ավելացված արժեքի հարկից եւ մաքսատուրքից ԱԱՀ-ն Հայաստանի կառավարության կողմից, իսկ մաքսատուրքը արդեն ԵԱՏՄ-ով 15,000 մեքենայի համար։ Հետևապես Պարզ ասած, ռաստամոշկա չեն ասում։ Այո, այսինքն էլեկտրական մեքենա գնելով բենզինային մեքենայի հետ համեմատած գնորդը կարող է տնտեսել մոտ 37%, հա, գումար, եթե սենց թվային ձևակերպում տանք, ինչը մեքենայի պարագայում 37% մատչելի, պատկերացնում եք ինչքան, ասենք, մեծ տնտեսում է։